Բարև ձեզ, ես Մարիա Ասրյան եմ, 7 տարեկան։ Ծնվել եմ 2018 թվականի հոկտեմբերի 10-ին։ Ասկերանի շրջան գյուղ Իվանյանում։ Հիշում եմ, որ կռև ա ելել, լոխս էլ ցնելա, կռև ա, կռև ա։ Այդ վաղ պապաս է նայել պոստերում։ Այնպես ինձնա Մարտինին խտալա, տարալ պատվա։ Վեր պապաս է նայել տոն շինելից, ասալա 5 տարեկանը տնտեղ են կննան, բայց վեր Արցախան տուսին եկալ, 5 տարեկանից ռալն Գյումրիում։ Իմ երազանքը սա վեր խաղաղություն լինի, լող զինվորները անփորձ են քսնին ուրանց մամաներին կողքը, վեշ մի մամու աչքերից արտասունք չկա թե, ու մուքեր հուսովում վերադառնան ենք Արցախ։ Դեդո, դուզ ա վեր մի նոր, մեծ սարերում հեռավոր համտոնն է ելել քեսանբաղ, անունն էլ Ղարաբաղ։ Դեդոն աչքերը լցրած, պապիրոսը նիկցրած, գիրտ թուլացավ ու նստից, խոխեն եշից ու սկսից։ Դուզ ա բալա, մեզ մի նոր, տոն ա ելել հեռավոր, սրտ ա ելել վիրավոր, ամեն քարը դարավոր, պատմում մարմին պատմություն, կյանքը ընդեղ ուրախություն, քեփ ար մարդու մարդկության, դարման ար հիվանդության։ Ամեն քաղաք, ամեն շեն, ամեն տոն էլ քարաշեն, պեց ար պահում տորն ու սրտ, բուժում հոգու ամեն շերտ։ Կերում քիներ դա ծմեր, վղնեն քանար բարեբեր, ամեն տեղ էլ բերք ա տամ։ Մարդու սրտեն ցավ արտամ, թա մտած է վեր մի նոր կկուրցնան էր մի կտոր է սուր վեղն աշխարհ, սոտ ար հեչ ար սաղ աշխարհ։ Հեդրուր կար ընդեղ Մարտակերտ, մին աշխարհ էր Ստեփանակերտ։ Մարտունի կամ Ասկերան, հու խմում այն ճիրան, օրիշ ճուելոզում չի, օրիշ տեղ էլ կարում չի ուրան պատկերացնել, տոն տինի ու շեն ասե։ Թոռն երկացավ բյուրդան։ Դեդո, խոսքում տամ ես քեզ, օրը կալու ա դետես, ես նա տույուրնը հետ, քինյան կանենք մե հետ։